Tribunal Chefe. Bağışına yolu bir de daha imanat. Ve KGB'nin Volkan Spor Parlısı. KGB'nin Devletleştirme Rol Meyver. Hangi Vahit İstihan Parkoni Parkası'na dava çare dağın ki? Alkanı çi davalar mı? Tarun Can, KGB'nin Keşkanı çi kanlı? Hatun Çasın Memice Verç. Stikme dava çare koşuna dağın ki? Ayrı Harazat Hora. Bu patardan çi tarun. Որքես դիպել են քաղաքներ ոչ թե բոլշևիկ կամուրի, ռոդան քննիացի, կամ ֆրանջյանի ֆասիանի արձանները, այլ հենց Նիկոյանի։ Չէ՞ որ Նիկոյանն իր հայտի երիտներից մեկում մեծարանքով որպարտության խոսում մարդասովետական հորը, մարդկանց ու դավաճանած որդու մասին։ Խնդրում եմ ես, Տարոն ջան, մի դարձի հարազատ հորը դավաճանած մեր օրերի այդ որդին, ում մասին կասկանալներ առաջ մարդասի ծանրը խոսում է Նիկոյանը։ Հավատա պատական չի ծրված Նիկոյանի արձանի պատմությունը քո ձեռքով։ Եթե պաշտոնի բերումով ստիպված է, ապա կարծիքն է մեն քաղաքի արձանը, բայց ոչ Նիկոյանի, որ է դավաճանի միայն հայրենիքի գաղափար։